Ավարտվեց Հայ ՖԵՍՏ 19-րդ միջազգային թատերական փառատոնը, այն ամփոփվեց սպասուհիների աշունը ներկայացմամբ։ Ըստ եվրոպիդեսի փառատոնի նախագահ Արթուր Ղուկասյանի խոսքով, սպասուհիների աշունը այս տարվա միակ ոչ առցանց ներկայացումն էր, որով հայտարարում են հոբելյանական հաջորդ 20-րդ Հայ ՖԵՍՏ փառատոնի մեկնարկը։ Գործի հեղինակը Նինո Խարաչիշվիլին էր, որը արդեն գերմանացի ռեժիսոր է եւ դրամատուրգ եւ գրող, լավ ներկայացում էր իհարկե, եւ մենք ասեցինք, որ մենք ոչ թե փակում ենք 19-րդ Հայ ՖԵՍՏ, այլ մենք բացում ենք 20-րդ Հայ ՖԵՍՏը այս ներկայացումով, եւ հուսով ենք, որ 2022 թվականին մենք ունենանք փառատոն, որը կլինի փառատոն, այսինքն կլինի մեզ մոտ մեծ քանակի ներկայացումներ տարբեր երկրներից եւ լեպլեցուն դալիսներ եւ մեծ անթիվան համար մարտիկ բեջերով եւ շապիկներով Հայ ՖԵՍՏի ման կգան Երևանով եւ այլն։ Հայ ՖԵՍՏի բացումն այս տարի ազդարարվեց ցուցահանդեսով, որտեղ ներկայացվեցին հայ թատրոնի անվանի բեմանկարիչների աշխատանքներ։ Գերհագեցած էին նաև փառատոնի առցանց հարթակները, հեղինակային ներկայացումների ցուցադրություն, միջազգային կոնֆերանս, ինչպես նաև զում հանդիպումներ թատրոնի հայտնի դեմքերի հետ։ Հայ ՖԵՍՏն անցկացվել նաև Գյումրիում, Վանաձորում և Դիլիջանում։ Ցուցադրվել են ներկայացում ցուցադրություններ, որոնք տեսապատկերի միջոցով արտացոլվել են բնակելի շենքերի պատերին։ Մենք հայտարարել ենք, որ դա կլինի կրթական փառատոն, կրթական գործառույթը շատ կարևոր է, եղան վարպետության դասեր, շատ բարձր մակարդակի Կիրիլ Սիրեբրենիկը, որ աշխարհի լավագույն ռեժիսորներից է, Քշիշտով Գարբաչևսկին, որը երևի Եվրոպայի տասնյակի մեջ է մտնում լավագույն, այս նույն են Նինո Խարաչիշվիլին և Յուլիա Նովիկովան սցենոգրաֆը, իրենք էին արել, Իգոր Գալյակը, որ արել էր հիանալի ներկայացում իմ կարծիքով ամերիկյան հիմնված Բալենու այգու այդ գործի վրա Չեխովի, որը կոչվում է Չեխով ՕՍ, որը համակարգչային խաղեր ներկայացում, մարդիկ զումով նայում են։ Հայ ՖԵՍՏն այս տարի նվիրված էր փառատոնի գեղարվեստական ղեկավար Եվգենիա Պոպտոմոգովայի հիշատակին, այն կրում էր «Խոսքեր, խոսքեր, խոսքեր» կարգախոսը։ 2019-2021 թվականներին եվրոպական փառատոների ասոցիացիան թվով 715 եվրոպական փառատոներից Հայ ՖԵՍՏ միջազգային թատերական փառատոնն ընտրել եւ ընդգրկել է 24 լավագույնների ցանկում։ Հայ ՖԵՍՏը պահպանեց կարևորությունը, պահպանեց այն, որ ինքը ֆլագման փառատոնն է, առաջատար փառատոնը Հայաստանի, եւ ֆարմատները մենք կարող ենք փոխել, միայն որակը չենք գցելու, ինչը մենք փորձում ենք պահպանել։